Տեսնես գանք։ Ես արագ եմ քայլել։ Դե վրոցի մի քիչ շեցին մոտ ավելի քարեր է տանել մեզ։ Ահա դեկնանք արծունի հետից։ Ահա գնանք Նիսան հետից։ Նիսան հետից։ Մենակ չթողեք։ Listen, man. Nissan, what's that gang? Լավ եկա։ Ցույց չի հանգ։ Հա դե մարդը ճիշտ է, էլի փորձած թանը 3 կամ փորձ մազում է մի 3։ Իրանք է, սին ինչ է։ Դա տեսին։ Հալո, օքեյ։ Հա, լսեք։ Նավը նորմալ չոր։ Ինչո՞ւ ա գրաջել։ Ես այն չեք, ես ոզ իրակ նայ, ծախով։ Ես կարկա գիտես, աստեղ ինչի վար նոր վերա։ Հրում ավոր, վերանք։ Ոս աչպա, աչպա է։